Grüße Bartfett. Ja, ich darf noch ein bisschen nördlich sitzen. Und ich habe bald. Tja, ich habe nicht. Den Orden zum Nerd, so ist die Band. Oh, der Tavelenk, Griver, Griverenk. Вообще зарман алыч. Има астат каакум. Дика мартка. Мы тоцим о. Ясно им от пен стопалец на опыт. Слика мартка мы тоцим о бахим кайв кайван. Усанец нэнц. Я скажу, здесь сюсь там эрэхэк. Айс храмата. Ерасун тари айс нин витвякума. Марта керти инкна пашпанакан арачин шорджана. Порта воля сэнц има гэтнавума. Ինքը մի մետր հետ չի գնացել։ Գրեթե բոլոր պոստերը ոնց կան տենց կանգնել են ու տենց մնացել են։ Կարծեմ եթե չեմ սխալվում բոլորը։ Հլը մի հատ էս խրամատը նայեք։ Եսի հելը հեչ, հեսա մենք կհասնենք պոստի հիմնական մասին։ 30 տարի սրա համար գումարը հատկացվել, պետական բյուջեը մսխվել, պաշտպանության բանակ կոչեցալ նա, գոյություն ունեցել, որ պրոստը պաշտպանության բարդակա, ոչ թե բանակ։ Մենք ինչ-որ տեղ պատկերացումներ ունենք, որ մենք կարող ենք սենց խրամատում 21-րդ դարում կռիվ հաղթել։ Ուղղակի չեմ հասկանում, ժողովուրդ, էսի կրակային կետը կոչում, էսի կրակային կետը։ Ես ուստա ապսես հենց մոտիկից չեմ կարող ցույց տալ իրանց պոստերը, դուք նա տեսնեք, մենք ինչի դեմ ենք կռում։ Հետո ես հաշվի չեմ առնում բոլորը թրետանային ու նորագույն սարքերը, որ իրենք կիրառում են, որից որ մեր մոտ ընդհանրապես ոչ մի բան չկա։ Սաղ քաղաքի մեջ գորածը, էսա մեր խրամատը, էսա մեր պոստը 21-րդ դարում։ Ինք ոչ խորություն ունի, ոչ մինամետի սնարատ կպահի, ոչ մի բան, ընդհանրապես ոչ մի բան։ Անուշ ձեր կոֆենյան։ Խմես մերը չէ, մերսի շատ։ Հիմանանք էլի ես հասկանում կաղպերիս։ Ես մեր կրակված պամպուշներն են ստեղ թապված։ Մեզ արդեն 10-ի օրը տեղ ու դաթեր չեն տալիս։ Երեք գիշերն էլ ես մեր դիմացի ադրբեջանի գունդը ինչու մեր կրակեց մեր վրա։ Նսի լավագույն յաշեկեքից մեկն է 30 տարի սրա վրա գումար ա ծախսվել։ Ես պետքա պաշտպաներ զինվորին, այ ես։ Ես նանո տեխնոլոգիաները նայեք։ Ես իզ ատվորն այն է։ Հազի վավրում։ Ապսոս, իսկ կանեց ապսոս, որ իրանց դիրքը տենց լավ չի երևում։ Մետ ահավոր լավ կարոցած դիրքը։ Ստեղ դիմացները ստանգ էր աշխատում ու մենք է տանգի մենակ ձենն էինք լսում, ոչ իրան կարողանում էինք դիտարկեինք, ոչ կարողանում էինք նշանարվեինք։ Սերեք նենց են բամբի տարը սաղիս, ինչ ու մենք գրակեցին վրեքներս, ես խրամատի վրեն, չգիտեմ ոնց սաղ մնացինք։ Եսի միջարոց ըտ 30 տարվա մեջ չի մտնում, ես ես եմ սարքել։ Ինչ կա տղեք, ոնց եք։ Լավ ենք, լավ ցանկ։ Ծամփը կային, ապա։ Եսի 30 տարվա մեր բանակի կառուցած ու շենացրած նա չէ, Զիբիլանոց։ Եսի պետք է մարդու կյանք փրկեր, պետք է ստեղից մարդը կռիվ տար, ազատ բարդակը ողջունում է ձեզ։ Հլի ես չեմ խոսում նրա մասին, որ ոչ մի Ղարաբաղցի ես տեղ չեմ հանդիպել,
ոչ մի քիչ թե շատ խելքը գլխին օֆիցեր ես ստեղ չեմ հանդիպել։ Ես ընդհանրապես ստեղ մենակ հանդիպել եմ մարդկանց, որոնք որ եղել են խափված, որոնք որ եղել են դժված, որոնց որ զորով շարով վերել հասցրել են, ու այդ բոլոր միտինգավոր մեր այս բաբաթին տղեկին, որ ասում են հուի հույոն, ուի մենք 7 շրջանը հանձնեցինք, շատ պարզ պատճառով տղեկ ջան, հետո դուք քակեցիք ձեր տակը, ոչ մեկը երբ որ պետք էիք ստեղ չեղաք, իմ կողքին ստեղ մարդիկ են եղել, որոնք որ 30-35 օր մարտական հենակետերում են անցկացրել, հենց այսպես պայմաններում, ու իրենց հերթափող չի եկել, որ փոխի։ Մարդկանց ասում են, պետք է բարձրանաք փոս, մարդիկ վախում են հանգստ։ Էլ է, ամեն ինչն է մի կողմ։ Տեք, Երևանում, չգիտեմ, մեքենայի վրա դրոշ խփելով կռիվ չեն կրում, կռիվը կրում են ստեղ, այն զինվորը ստեղ չի, Արամիկը, այ իրապես տղեկի կողքը կանգնած են կռիվը, կրում, որ երեխում 50 օր բան է մնացել ծառայ, 50 օր, և վաշտից ընդհանրապես համարյա մարդ չի մնացել սեղ, ու դուք այդ տղեկին թողեցիք մենակ, այդքան բան։ Ես էր մեր կռիվը։ Այս հողը պետք է իր վրա ապրող մարդը պաշտպանի, եթե իր վրա ապրող մարդիկ բացին են, որ չեն պաշտպանում այս հողը, այլ կոպիտ ասած սատարում են բարդակը, սատարում են թալանը, սատարում են պառակտումը, տեկուզ են զորքի մեջ պառակտումը, ստեղ ինչ ասես տեսել եմ, ասենք մետաձիշկեքով աշխատող մարդիկ են եմ տեսել, որ պրոստը զորքի մեջ նստած թույն են ներարկում, պառակտման թույն։ Ափսոս, ափսոս էր այդքան սերունդը, ափսոս էին այդքան տղերքը, ափսոս էին այդքան զոհերը, այդքան խեղաթյուրված ուղեղները, ճակատագրերը, դուք լեկեք մի 5 օր նստեք արկերի պայթյունների տակ։